Ողջույն բոլորին սիրելիներս, Աննա TV եթերում սկսվում է հերթական վլոգը։ Ինչպես եւ խոստացվում էր, այսօր ես արթնացա ու բացահայտեցի, որ մեր ջրերը կտրված են։ Իրոք չէին ստել, իրոք ճիշտ էին կնկալել ու իրոք Կոմիտասի մեր հատվածը նույնպես մտնում էր կտրված ջրով հատվածի մեջ, բայց մենք քանի որ նախապես պատրաստվել ենք, ջուրը վերցրել ենք, մեզ համար խնդիր չէ։ Մի օրը հաստատ յոլլա կգնանք։ Ջելուց յոլլան թուրքերեն բառը, խորենն այն սովորացրել, նշանակում է ճանապարհ, եթե չեմ սխալվում։ Դրա համար եկեք այդ բառը չօգտագործեմ եւ ասեմ մի կերպ կդիմանանք։ Հիմա ես ինձ համար ճաշիկ եմ տաքացնում, որպեսզի նախաճաշեմ։ Խորենը կարծես թե արթնացավ, այսօր ինքը տնային օնլայն պարապմունքներ ունի, պիտի անցկացնի այդ պարապմունքները, Արտաշեսին նույնպես իր նախաճաշը տվել եմ, գնացել է որ նախաճաշի, այդպես, եւ որը կարելի է համարել սկսված հուլիսի 1-ն է, սկսում ենք նոր ամիս, ամեն ինչ մաքուրեջից, զերոյից եւ այլն եւ այլն, այնպես որ պարկեք, նստեք, կերեք, ինչ ուզում եք արեք եւ վայելեք վլոգը։ Որոշեցի ձեզ նոստալգիայի մեջ գցեմ եւ ցույց տամ այս հեռախոսը։ Այս հեռախոսը ինձ թվում է ձեզ էլ է հիշացնում հին թվերը։ Այս իրականում սկեսրալիս էլ իրան գնել մոտ 2 տարի առաջ։ Ինքը ուներ սովորական հեռախոս, հա, այսպես կնոպոչնի չէր, բայց ասեց, որ իրան ավելի պետք է հասարակ հեռախոս գործի մեջ, գնեց այս հեռախոսը, հետո չհաշտվեց, որովհետև իրականում ժամանակները փոխվել են ու շատ դժվար է վերադառնալ հին ժամանակներ։ Զգաց, որ իրան չի հերիքում հեռախոսի ֆունկցիան, իրեն գնեց լավ հեռախոս, այս հեռախոսը հիմա մեր տանն է ու Արտաշեսը այս հեռախոսը որոշել է, որ իրանն է, երեկվանից հանել է, ինչ որ այդտեղ կամերա կա, ինքն էլ իրան հույս է տալիս։ Իրան հերիքում է այդ կամերան, միացնում է, սաղորը նկարում է մեզ, մամա, պապա, ասում է նկարում եմ ձեզ։ Մի խոսքով, այդպես տեսեք են հին կամերաներն են հիշեցնում, ինչքան համ ծիծաղալի է, համ ինչ-որ հիշողությունների գիրկն ենք ընկնում։ Լիֆտով հեռախոսները, բա ամեն ինչ իր ժամանակ ունի, զգում եք, չէ։ Այն ինչ որ ժամանակին վաու էր, հիմա դարձել է հասարակ, բան, որը ոչ մեկ չի ուզում ունենալ։ Գիշերը զբաղվում եմ եղունգներից խնամքով, կարճացրեցի, հավասարացրեցի, ինչ-որ կուտիկուլաները մաքրեցի, լակ քսեցի, իհարկե շատ շուտ են հիմիկվա լաքերը, այնքան անորակ է, երևի թե կես ժամ է մնում, մի հատ ջրի մեջ ես մցնում, ինքը ձեր հետ հռնում է։ Մի խոսքով կարճացրեցի, հավասարացրեցի եւ ստացվեցին նորմալ եղունգներ։ Ինչն է հետաքրքիր, որ եղունգները սաճում են տարբեր արագությամբ։ Տեսնում եք, այս մի մատից վրա դեռևս կա այն սպիտակ մանիկյուրը, որ տաքսիկոզից առաջ է յարել, իսկ այն մյուս մատերից վրա իրանք վաղուց երկար են գնացել կորել են։ Ծնոտդ մի ծռի, քանի անգամ ասեմ։ Այդ ծնոտ ծռելու հատկությունը տենց էլ Արտաշեսը չմոռացավ, առաջատալի, իզուր տեղը պրիկուսը ծռում է։ Արիստեղ բալախորեն արդեն պարապում է աշակերտների հետ։ Արի պապային չխանգարենք, հա, քաղցրես։ Արտաշես իմ համար սուրճը պատրաստել դրել է սառնարան։ Չէ, պապայի գարդիրոպը պետք չի բացել, հոր գարդիրոպը իրան խիստ հետաքրքրում է։ Ինչ կա մեջը, ինչ չկա մեջը, դուխիները, պապայի ժամացույցները, չէ։ Իրայլից վաղը պայմանավորվել եմ բժիշկիս հետ։ Պիտի գնամ երիկամի սոնոգրաֆիա անեմ եւ նաեւ պետքա անալիզ հանձնեմ մի երկու հատելի երիկամի հետ կապված, որպեսզի ինքը արդեն ինչ-որ որոշակի բուժում նշանակի, հա, հասկանանք ինչ վիճակում է, պետք է անհանգստանալ, պետք չի անհանգստանալ, որովհետև զուտ ֆիզիկապես անհանգստացնում է այդ երիկամները։ Իհարկե մենք բոլորս գիտենք, որ հղիների մոտ թիվ 1 նագրուսկայի տակ ընկած օրգան է երիկամն է ու շատ հղիների մոտ է լինում երիկամի ցավեր, այդ այն դեպքում եթե առողջ են երիկամները, իսկ իմ դեպքում դրան գումարվել է նաև այն, որ երիկամներս առողջ չեն, դե պատկերացրեք։ Դրա համար անընդհատ պետք է իրան պահել ուշադրության կենտրոնում, անընդհատ պետք է զննել, քննել, որ խնդիրներ չառաջանան։ Վաղ առավոտյան Արտաշեսյան կգա իմ հետևից, քանի որ տաքսիներ չենք ուզում նստենք, Խորենը կմնա երեխայի տանը, ես ու Արտաշեսյան կգնանք այդ հարցերով։ Արտաշեսյան ուղղակի ստանում է, ես եմ գնում էլի,
Ուղղակի մեքենայով, որպեսզի տաքսիներ չընկնեմ էլի վիրուսների հետ կապված։ Այդպիսի բան է ժողովուրդ ջան, հիմա սպասենք Խորենը պարապմունք անի ու հասկանանք ինչով ենք զբաղվում։ Ես պարկած եմ, Արտաշեսս մուլտֆիլմ նայում եւ ձեռքի հետ էլ չարություններ անում։ Եկել եմ խոհանոց, որպեսզի պատչի դնեմ աչքերիս տակ եւ ինչ եմ մոտիկից ցույց տալիս, այս պատչին դուք արդեն գիտեք, հա, ես իրանց օգտագործել եմ, բայց միշտ գրեթե վլոգի մեջ հարցնում են ֆիրման կասես Աննա ջան, թեպետ ես ցույց եմ տալիս։ Դրա համար հիմա մոտիկ եմ այսպես պահում, որ դուք կարդաք ֆիրման, ֆիքսեք, եկեք այսպես է ցույց տամ։ Գինը չհարցնեք, չգիտեմ, բայց ինչքանով տեղակ եմ, մի անգամ հետևորդներից մեկն է Instagram գրել, մի 6-7 հազար դրամի կարգի գուցեև լինի, բայց վստահ չեմ ես։ Ուղղակի այդպես ինքն էր ասել ինձ, հա։ Հիմա բացենք իմիջիայլոց, ես տեսել եմ գովազդում, որ իր հետ գթալիկ կա ու մտքովս անցավ մի հատ էլ ստուգ եմ կարող կափարիչ տակ ինչ որ գթալ կա, որը ես բաց եմ թողել եւ նաեւ միասին կդնենք ու կհանգստացնենք մեր աչքի տակի հատվածը։ Ինչպես միշտ կադրի որակից արդեն կարող եք հասկանալ, որ մեզ մոտ մտնում է։ Հիմա բացենք, փորձենք մի հատ ասեցի կարող այնտեղ ինչ-որ մի չէ, մտածում եմ գուցե այս հանեմ կրշկայի տակ լինի ինչ-որ, բայց կարծում եմ, որ չկա, երևի դա առանձին իր հետ տալիս են, հա, կամ դու պիտի գնես սառը վիճակում, իրանք ուղղակի հրաշք են, ժողովուրդ, շատ եմ հավանել, օխ, չեք պատկի ասեմ, ոնց է հանգստացնում են, որ դնում ես ու մի անգամից, օխ, շատ հավես բանը, շատ, ինձ թվում է իրանք կարան նաև տղամարդիկ օգտագործեն մեկ-մեկ օրինակ, եթե կամպյուտերով շատ են աշխատում, Խորենին կառաջարկեմ, եթե կոմպով շատ ես աշխատում, աչքերդ գերհոգնած է, ինձ թվում է կարող ես դնել այդպես աչքերդ մի 15 րոպե փակել, պառկել, ինքը սառեցնի, հանգստացնի աչքերի տակը, իհարկե ես գիտեմ, որ մեզ մոտ Հայաստանում ընդունված չի, երբ որ տղամարդիկ են իրենց մասին մտածում, չգիտեմ ինչի դրան շատ ծանր են տանում, բայց իրական տղամարդիկ ինչի մարդ չեն, իրանք կարիք չունեն հանգստանալու կամ իրենց հետևելու, խոսքը չի գնում ինչ որ եսի ինչ պրոցեդուրաների մասին, հա, խոսքը գնում է տարական այսպես օրինակ պատչի դնես աչքի տակը, հանգիստ տղամարդկանց համար տեսնես կա հատուկ պատչի, թե չկա, այդ չգիտեմ ճիշտն ասած, այսպես, հիմա դնում ենք, մեզ մոտ արդեն ժամը քանիսը կլինի, մոտավորապես 8-ը կարծում եմ, հա ժամին չեմ էլ նայել, դեռ լրիվ մութ չի էլի, Արտաշեսը մուլտֆիլմ նայում, այսօր առավոտից կպած մամա, ուզում եմ վիչիրինկը ու բասեյնը, բացատրում եմ, որ տղա ջան, անջատել են ջրերը, չուն մեկ էլ հասան տեղ, որ մեր հավաքած ջրերը տարելա, որ լցնի բասեյնը, նստի մեջը քեֆ անի, ասեցի չարես, ստով, կմնանք առանց ջրի, այսպես իրեն կանգնացրեցի և փրկեցի, հետարքիր այրա վրա կա, թե քանի հատա մեջը, տեսեք Made in Korea, ֆիրմայի անունը սա է, այս, ես գուցե սխալ կարդամ, տառերով, հա, Petit Fe, բայց ես թվում է սա ինչ-որ ուրիշ ձևը պետք է կարդացվի, այքան որ չգիտեմ, նախընտրում եմ չբլբլալ, իհարկե այստեղ կորեերենով էլ ինչ-որ բաներ կա գրած, բայց որ երազեմ կարդամ էլի, հաստատ չեմ կարող կարդալ, ես իմիջայլոց բառը հանեք իմ լեքսիկոնից խնդրում եմ, այսօր Գալյանովենցից էլի վիդեո գցեցի ու բարձվեց կեսուրս ասեց, որ այսօր ես ծննդյան օրն է և փաստորեն զուգադիպեց, ստացվեց իր համար հիշատակին նվիրված նվեր, այդ ֆիլմը իրոք հայ կինո արտադրության մեջ իմ ամենասիրած ֆիլմն է, ես հենց որ տեսնում եմ TikTok-ում հատված են գցել այդ ֆիլմից, ես սա բաց թողնել չեմ կարող, մի անգամից անդրադառնում եմ այդ հատվածին, փորձում եմ ինչ-որ մի ձև խաղալ, հա, այդ հատվածը, վաղ իմիջայլոց է ուզում ասել, Արտասյատյան առավոտը պիտի գնա շուկա, մի քանի ցուցակ պիտի գրեմ մեզ համար էլ, պիտի մի քանի բան բերի,
հարցրեց Սուսիկը ինչ որ բան պետքա թե չէ։ Ես ասեցի, միշտ հենց որ վլոգում ասում եմ, որ Սուսիկ, միշտ կոմենտեմ գում են, Սուսիկը ով է։ Շատերը զարմանում են, որ սկեսուրից Սուսիկ եմ դիմում։ Շատերին թվում է, թե սկեսուրից դրանից վատ ազգում կամ անհարգալից վերաբերմունք կամ բան, բայց ես էլի եմ ասում, թող բոլոր հարցուկեսուրները այնպիսի հարաբերություններ ունենան, ինչպիսին ես ու Սուսիկը ունենք։ Ու ես միշտ այդ օրինակն եմ բերում։ Ավելի լավ է դու անունով դիմես մարդուն, բայց շատ հարգես, սիրես, քան կեղծավոր ասես մամա, հետո հենց այդ մաման սենյակից դուրս գա, զանգես հարազատն հետ ու այս օծը սենյակում ես, չէի կարող նորմալ խոսալ եւ այլն եւ այլն։ Ինչի մոտ երբեք չի եղել։ Ես երբեք ոչինչ չեմ խոսել իմ սկեսուրի մասին ոչ մեկի մոտ, ոչ մի բադ բան։ Այ դա իսկական ջերմ հարաբերություններ է, ոչ թե։ Ես չեմ սիրում կեղծավոր բաներ։ Ես պարզ մարդ եմ։ Իմ համար այդ կրիտերիաները, չափորոշիչները, մարդկանց կողմից հորինված կեղծ արժեքները ոչ մի բան են։ Ես ավելի կողմ եմ ջերմ, պարզ մարդկային շփման։ Այդքան մի բան։ Վերջ ժողովուրդս, այս տանում եմ դնում եմ հետ սառնարան, որ էլի ապահով մնա այնտեղ մյուս անգամվա համար։ Եվ ես գնում եմ պարկեմ, որտեվ ընդհանրապես դիմակ, պատչի եւ այլն դնելուց խորհրդադրվում հանգիստ պարկել։ Մի 10 րոպե, 15 րոպե կպարկեմ, կհանեմ եւ վալա, գեղեցիկ աչքի տակերը պատրաստ են։ Ախ մրգերը շատ լավ բան են ջան, տոյ։ Մրգեր եմ լվացել, դրել եմ առաջս, խոզի պես։ Այն հին ժամանակների պես եմ լվանում եմ, որ համանի մեջ լցնում է, ես մի քանի հատ ջուր ես փոխում, այդ պահերն ես զգում ոնց է մարդը որ ասում է գեշ սովորեց, հիմա մենք գեշ ենք սովորել, որ ամեն ինչ էսպես հոսող ջրի տակ, մի ժամ, հավեսով, մոռանում ենք, որ ինչ ժամանակներ ենք ունեցել։ Ես հիմա պատրաստում եմ միրգ ուտել, Խորենին եւ Արտաշեսին նույնպես տանել միրգ եւ պատրաստում եմ քիչ-քիչ ավարտել վլոգը։ Ավարտել, մոնտաժել, դերես պիտի հասցնեմ նաև մի քանի գործեր անեմ, վաղ առավոտ շուտ, ինչպես արդեն ասեցի, պիտի գնամ պոլիկլինիկա։ Այդպես ժողովուրդ ջան, այսօր աման չեմ լվալու, որտեղ ջուր չունենք։ Ոչ ասեմ, այդքան շատ աման չկա է լվալ։ Չկա։ Այնպես որ վաղ երբ որ կտան, այդ ժամանակ կլվամ։ Ձուկիկներին կերակրել։ Եվ արդեն ուղղակի սպասել մինչև քնի ժամը, ուրիշ բան չունեմ անելու։ Խոր ջան, քեզ միշտ բերում եմ։ Չէ, անջան։ Չես ուզում։ Լավ, երբ որ ուզես այդ ժամանակ կբերեմ։ Այս գիլասիկները շատ մեծ են իրականում, բայց կադրում միշտ իրանք պուճուրիկ են երևում, գիգանտ են իրականում, շատ մեծ են։ Արտազիադյանից հետ էի խոսում, ցուցակն էին կազմում վաղվա պրոդուկտների, որ այդ շուկա պիտի գնա արտասթեդիա մեքենայով հետո բերի էլի։ Բանջարեղեններ բավականին ասեցի, տարբեր ինչ-որ, մի որոշ ժամանակի համար, հա, որ էլ ամեն անգամ ստեղ խանութներից չառնենք։ Եվ վաղը հենց աջապսանդար կսարքեմ, աջապսանդարի պարագաներ եմ ուզել, հիշեմ, բայց տոմատ առնեմ, տոմատս վերջացել է։ Այդպիսի բան էր, մերսի, որ դիտեցիք վլոգը ժողովուրդ ջան, չենք մոռանում այս նշանի մասին, բայց եթե ձեզ վլոգը դուր է եկել, եթե դուր չի եկել, հանգիստ կարող եք չդնել։ Ես հիմա գնամ կոմպը Արտաշեցի ձեռքից գողանամ, հեռախոսս տալիս եմ իրան, որ կոմպը տային, որ կարողանամ մոնտաժ անել, լավ է, չէ։ Իմ աշխատանքային համակարգիչն է, բայց մինչև շեֆը թույլ չտա, ես չեմ կարող մոտենալ։ Եվ անցնեմ իմ մոնտաժին, սկսվել է նոր ամիս։ Ամեն անգամ, որ ամիսը նոր է սկսվում, ինչ-որ հետաքրքիր սրտի թրթիռ ես ունեմ, ինչպես մոտ յուրահատուկ ամիս է։ Դե իմ ծննդյան ամիսն է, ես հուլիս ամիսը շատ եմ սիրում, բայց այս տարի, չգիտեմ, ոչ մի պլան առհասարակ ծնունդիս հետ չեմ կապում, առհասարակ։ Ես թվում է, այս երևի միակ տարին կնի, որ ծնունդս ամենասովորական օրվա պես կանցնի։ Բայց էդ էլ է լավ, դրանից էլ շնորհակալ։ Էնպես որ ես արդեն իսկապես գնացի, ձեզ շատ-շատ սիրում եմ և պաչիկներ եմ ուղարկում։